Ղարաբաղից եկած այդ երկու թուրք սելջուկներ Քոչոն ու Սերժիկը մինչ օրս չեն հասկանում, որ Ալիս Սողոմոնյանի հերթական ապտակը երկրի դավաճաններին։ Սողոմոնյան Ալիսն իր Facebook-յան էջում գրել է. Սերժիկ Սարգսյանի շախմատային դավադիր քայլը դավադրության վերլուծություն։ Երբ 2018 թվականի ապրիլ ամսի 23-ին Սերժիկ Սարգսյանը տվեց հրաժարականը, որոշ անձինք այդ միամիտ հավատն ունեին, թե նա ժողովրդական հուշկու շարժման ազդեցության տակ հրաժարական տվեց, որոշ մարդիկ էլ դրա ներքո տեսնում էին մախինատոր Սերժիկ Սարգսյանի մանիպուլյացիոն դավադրությունը։ Ես այս վերջինների շարքում եմ, բացատրեմ։ 2016 թվականի ապրիլյան քարորիայի 4-րդ օրը Սերժիկ Սարգսյանը միջնորդել էր, որ Արցախյան ուժերի հակը հարձակումը կանխվի, մինչև որս հայտնի չէ, թե ինչ համաձայնության տակ և ում հրահանգով կատարվեց այդ հրամանը։ Հետո Սերժիկը ԳՇ-ի ղեկավար Յուրի Խաչատուրովին գործուղեց քաղաք Մոսկվա, մինչ օրս հայտնի չէ, թե Խաչատուրովը ինչ առաքելությամբ էր Մոսկվա մեկնում։ Հետո Մոսկվա քաղաքից Սերժիկի վրա ճնշումներն ուժեղացան, ստիպեցին, որպեսզի ստորագրի ազատագրված 5 շրջան Ադրբեջանին հանձնելու այդ փաստաթուղթը։ Սերժիկը ստորագրեց Կազան քաղաքում, սակայն Ալիևին այդ զիջումը քիչ թվաց և համաձայնագիրը մնաց թղթի վրա։ Սա Սերժիկն ինքը խոստովանել մի քանի անգամ, հետո իր ողջ կարիերան դավադրությունների միջոցով կարգավորած Սև կարդինալ Սերժիկ Սարգսյանը քայլարա Մերժիր Սերժին համաժողովրդական շարժումի ֆոնի վրա կառուցեց իր հետագա ազգակործան մութ մտածածը։ Այն է, Մոսկվան շարունակելու ազատագրված շրջանների հանձնման ճնշումները այդ ֆոնի վրա, որն է իր ճիշտ քայլը, որպեսի առավել ամրապնդի այն տեսակետը, թե ինքը Սերժիկը դիմագրավում է հեղափոխության ճնշմանը, մեկ օրով ձերբակալել շարժման ակտիվիստներին, ազգային ժողովի պատգամավորներ Նիկոլ Փաշինյանին, Արարատ Զոյանին և Սասուն Միքայելյանին, և քանի որ դրա հաջորդ օրը Հանրապետության հրապարակում իր դեմ բողոքավորները կրկնակի ավելացան, Սերժիկը իր ՀՀԿ կոչված կուսակցականների բերանով հայտնեց, թե ինքը հրաժարական է տալիս, որ խուսափի արյունահեղությունից, սուտ, ահավոր կեղծ, իսկ ճիշտն այն է, որ իր Ռոբիկի և Ղարաբաղյան հանցագործ կլանի ծրագրի առաջին մասը դրանով վերջացավ։ Այդ դավադրության երկրորդ հատվածը իրենց ենթակա դատաիրավական ուժերի միջոցով հեղափոխության պազատություն ստացած պետությունում արդարադատություն հաստատելու ճանապարհները փակելն էր։ Դա անխափան աշխատեց և մինչև հիմա էլ աշխատում է հոգուն Ղարաբաղյան դավաճան կլանի ու իդեմ Նիկոլ Փաշինյանի ղեկավարած իշխանության, հիշենք 2008 թվականի մարտի 1-ին ոչրագործության բոլոր վկաներին փախցնելը, հիշենք նաև այն, որ հանցագործ Աբստամբյալ Ռոբիկ Քոչարյանի դատական պրոցեսի ձգձգումը ուշադ ուրիշ փաստեր։ Հայրենիքի այս երկու դավաճանների երազած պահը ինքնին եկավ, սկսեց Արցախյան արյունալի պատերազմը, ամեն բան եղավ դավադրություններ բանակում հրակազմի կողմից, օգնությունների ծածկում, զենքեր գողանալու ոչ օրինական ճանապարհով տեղափոխել ՀՀ զինվորների շրջանում տեղեկություններ տարածել, որ կռվելն անիմաստ է եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը արվեց, որ Արցախում բազմաթիվ կորուստների գնով պարտություն լինի, վիճելի տարածքները անցնեն ազերիներին ու Նիկոլ Փաշինյանի վրա կպցվի դավաճանի ու հողերը հանձնողի պիտակը։ Եկավ այն պահը, երբ արդեն պետք է գործեր եւ արդեն հստակ գործում է Սերժիկի, Ռոբիկի եւ Ղարաբաղյան կլանի ծրագրի իրականացման վերջին շրջանը։ Սրանք մեր պետության այս դավաճանները, այս ներքին տականքները, այս անհայրենիք սրիկաները գտան կամազուրկ թափթփուկների, աբիժնիկների ու նրանց թուլափայտ տալով դեպի փողոցանեցին, ինչի վրա հենվեցին այս անհայրենիք ազգադավները, ասեմ, հենվեցին զոհված ու գերի ընկած զինվորների հարազատների զգացմունքների վրա, անմարդկայնորեն խաղարկեցին տվյալ խաղաթուղթը, որ ի վերջո իրականացնեն դեռ այն գլխից մշակած իրենց պլանը, զավթեն իշխանությունը։ Փառք Աստծո, որ ազգի մեծ մասը շարունակում է զզմանքով վերաբերվել նախկիններին և հատկապես նրանց նվագիտակ պարող այժմյան դավաճաններին, ինչպես նկատում է ազգի դավաճաններ հանցագործներ Ռոբիկի և Սերժիկի այս հակահայկական մտածածը կետ առ կետ գործեց։ Այժմ այդ պլանի իրականացման ֆինալն է, որը գործարկվում է, թե ինչով կվերջանա կախված է ժողովրդի կամքից և իշխանության ակտիվ քայլերից։ Վերոնշյալ այդ դավաճանական կլանի գոնե վերջում մենք պիտի ավելի զգույշ լինենք, թույլ չտալու հների վերադարձը։ Դրանից զատ մի շարք խնդիրներ հրատապ պատասխաններ են պահանջում, որ պետք է տրվեն պետությունը։ Քայքայելու ճանապարհով իշխանությունը բռնազավթելու ձգտող Ռոբիկ Քոչարյանին ու Սերժիկ Սարգսյանին, որոնք զարմանալի ձևով դեռ ազատության մեջ են և երկիրը բացահայտ քար ու քանդանողներն են։ Ինչու հայկական բանակը չզինվեց մեր տիրապետության 20 տարիներին, ինչու ծախվեց ՀՀ-ի պահուստային ոսկին և ուր գնացին այդ գումարները, ինչի վրա են ծախսվում ՀՀ-ի հանքերից ստացվող հսկայական եկամուտները, դրանք միայն մի ուղի ունեն դեպի ձեր գրպանները, մեր իշխանությունը, որի համակիրը և աջակիցն է ժողովրդի մեծ մասը ու նրա հետ նաև ես, պարտավոր է վերջնականապես գրողիցոսն ուղարկել մեր պետության համար վտանգավոր, մեր պետությունը թալանած և արյունաքամ արած այդ երկու սրբապիղծ Ռոբիկը և Սերժիկին, դրանց միացած Ղարաբաղյան կլանի մնացած մասնակիցներին, բոլոր նրանց, ովքեր դեռ լքված են հայոց բանակ
քննարկում եւ դատա իրավական համակարգում։ Այժմ արդեն նոր ընտրությունների ժամկետի հստակեցմամբ այն է հունիսի 20-ին ի վերջո իմաստազուրկ են լինում փողոցային խուժանի վայրահաչումները, ասել է թե օրինական կարգով անցկացվելիք պարլամենտական ընտրությունները փորձակար են թե ընդդիմադիրների ու թե իշխանության համար։ Այժմ առավել կարևորն է պատրաստվել այդ ընտրություններին միակամ միասնական մասնակցել եւ երկրորդ անգամ ոչ ասել դավաճաններին, ազգադավներին, ցավոք կան նաեւ տատանվողներ, ովքեր հակված են չմասնակցել առաջիկա ընտրություններին։ Սխալ է, այդ ընկճված իրավիճակին տրվելը։ Պիտի 2018 թվականի նույն համախմբվածությամբ երկրորդ անգամ ու ի վերջո արդարադատություն հաստատել ՀՀ-ում։ Հուսանք, որ մինչ այդ կբարելավվի ընտրական օրենսգիրքը, որ բացառվի վարկանիշային ընտրության կարգը, որ նախկինները իրենց թաղային խուժաններով չկարողանան իրականացնել նախկինում արված ընտրակեղծիքների գործելավոճը, սա ժամանակի հրամայականն է։ Ազգից իմ խնդրանքը՝ անպայման մասնակցել ընտրություններին, որը մեծ հարված կլինի իշխանությունը բռնազավթել ուզեցող թափթփուկ գող ավազակներին։ Ալիս Սողոմոնյան։ Բարև ձեզ, հարգելի եղբայրներ, ուրախ եմ մեր այսօրվա հանդիպման համար, մենք ինչպես եվ պայմանավորվել ենք, այսօր հանդիպում ենք որպես կամավոր կամ զորահավաքի շրջանակներում առաջնագից մեկնած խմբերի, ջոկատների, ներկայացուցիչների հետ, ովքեր տարբեր ֆորմատներով հանդես են եկել կամ ցանկություն են հայտնել այսպիսի հանդիպում քննարկում ունենալու, և ինձ համար շատ կարևոր է այսօրվա մեր խոսակցությունը, և ես համարում եմ, որ սա խոսակցություն է, որը պետք է շարունակվի, որովհետև մենք շատ բան ունենք միասին վերլուծելու, հասկանալու։ Իհարկե ձեզնից առնվազն մի մասը նաև հրապարակային արդեն իսկ հանդես է եկել, ես ուզում եմ ասել, որ եթե ոչ բոլոր, առնվազն մի շարք այդպիսի հրապարակումների բովանդակությանը ծանոթացել են, և կարծում եմ այնտեղ շատ կարևոր հարցադրումներ և շեշտադրումներ կան արված, և այդ շեշտադրումների պատասխանները ստանալը կարևոր է բոլորիս համար, հանրության համար, ապագայի համար, տեղի ունեցածը վերլուծելու համար, և այսօր հույս ունեմ, որ այդպիսի խոսակցություն տեղի կունենա, և բայց այդ խոսակցությունը մենք ավելի շատ պիտի օգտագործենք մեր ապագան կառուցելու և պլանավորելու համար, և ես կարծում եմ, որ այսօր էլ և ամեն դեպքում ապագայի մասին պիտի լինի մեր խոսակցությունը բոլոր դեպքերում, եթե նույնիսկ մենք խոսում ենք անցյալի հեռավոր կամ ոչ հեռավոր անցյալի մասին, որովհետև ի վերջո այդ խոսակցությունը կոնկրետ արդյունքով պսակելու և կոնկրետ հանգրվանի հանգեցնելու ամենակարևոր ցուցիչը և բանաձև այն է, որ մենք բոլոր դեպքերում արձանագրենք, որ մեր խոսակցությունը պետք է լինի ապագայի մասին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ծառայության համար, որ դուք մատուցել եք հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը, ուզում եմ ասել, որ բարձր եմ գնահատում ձեր ծառայությունը, և բարձր եմ գնահատում նաև ձեր քաղաքացիական դիրքորոշումները, և բարձր եմ գնահատում ճշմարտությունը ամեն ինչից վեր դասելու ձեր պատրաստականությունը, որովհետև դա շատ կարևոր է, երբեմն մանավանդ այսպիսի իրավիճակներում, երբեմն ճշմարտությունը շատ դառն է լինում, երբեմն ճշմարտությունը շատ վտանգավոր է լինում, բայց ես կարծում եմ, որ բոլոր դեպքերում մենք պետք է ճշմարտության հետևից գնալու կամք ունենանք, վճռականություն ունենանք, բայց նաև մյուս կողմից այդ ճանապարհին լինենք հնարավորինս շրջահայաց, որպեսզի զուգահեռ մենք մեզ անդառնալի վնասներ չհասցնենք։ Շնորհակալ եմ, և ես հաճույքով կլսեմ ձեզ, և եթե հարցեր կլինեն, կպատասխանեմ ձեր հարցերին, և ձեր խոսքի ընթացքում գուցե մոտ էլ հարցեր առաջանան, որոնց պատասխանը կխնդրեմ հնչեցնել։